Bari yedek osireli ayna kisner. Թույլ տվեք շնորհավորել ձեր անկախության օրը, որովհետև իրավի մենք դրա իրավունքը ստացել ենք մեր կամարտահայտությամբ. 22 տարի առաջ գրեթե 2.5 միլիոն Հայաստանի Հանրապետության քաղաքացի իր ուղիղ հրամայականը Հանձնառությունը, պահանջը, իրավունքը իրացրեց, հաստատեց և ասեց, որ Հայաստանի Հանրապետությունը այլևս անկախ է։ 2.4 կոնկրետ միլիոն քաղաքացի։ Եվ որևէ մեկը այլևս Հայաստանում իրավունք չունի թեկուս հանրաքվեով փոխել Հայաստանի կարգավիճակը, այն է անկախ լինելը, որովհետև Հայաստանում այդ տարիներից հետո իշխանությունների ջանքերով, որքան էլ թվանկարչությամբ զբաղվեն, այդքան քվեարկող չկա, ուստի և որևէ մեկը իրավունք չունի փոխել այն, ինչ ձեռք է բերվել 91 թվականին և որին մասնակցել է մեր ազգի, Հայաստանում ապրող ազգի 95%-ը և իր կամարտահայտությունը տվել է հստակ։ Այսօր ամբողջ Երևանով և նաև Հայաստանով մեկ երագույն դրոշներ են արդեն տեղադրվել տարբեր կարույցների վրա, այստեղ հյուսիսային պողոտայում մեր առջև է, որ ծածանվում են իմ մեջքի երագույնը, որը անընդհատ մեր պայքարի ուղեկիցն է եղել, և այդ երագույնը միայն երեք գույն չէ, միայն ձև չէ ուղանկյուն, այդ երագույնը բովանդակություն պետք է լինի, իսկ բովանդակությունը Հայաստանի քաղաքացին է, չկա Հայաստանի քաղաքացին, չի ներելու որևէ բովանդակություն, եղավ Հայաստանի քաղաքացին, բովանդակություն անսահմանն է լինելու, և այսօր մենք կարևորագույն խնդրի առջև են կանգնած, մաքսային միություն է հայտարարել չընտրված նախագահ, որ Հայաստանը միանալու է, մի միություն, որին միանալուց պետությունը իր սուվերենությունը թողելու է, որտեղ վերազգային մարմին է լինելու, որ որոշումներ է կայացնելու, մի միություն, որը որևէ բան Հայաստանին տնտեսապես չի տալու, հակառակը արտագաղթի տեմպեր ավելի է խորացնելու, և որևէ անվտանգություն չի կարող ապահովվել, եթե չկա քաղաքացին, ում համար է նաև լինելու այդ անվտանգությունը։ Խոսում եմ, որ Հայաստանը ասոցացման համաձայնագրով Ռուսաստանի դեմ քայլ կկատարել, ոչ, Ռուսաստանը ռազմավարական որպես գործընկեր մնում է, բայց բերեք ավելի ռուսասեր չլինենք, քան Ռուսաստանի շատ քաղաքացիներ, որոնք այսօր պայքարում են իրենց ազատության համար։ Մոսկվայի վերջի ընտրությունները քաղաքապետի հստակ ցույց տվեց դա, և որքան էլ իշխանությունները կեղծեցին, միևնույն է 51-52%-ից ավել չկարողացան նկարել, որտեղ այնտեղ ևս բողոքյալիք կա, այնտեղ ևս ազատություն են ուզում։ Ասում են, եթե ասոցացման համաձայնագիր ենք ընկնում, մենք եղբայրական Ռուսաստանից հրաժարվում ենք, իրեն դեմ են գնում, ես չեմ հասկանում, ավելի եղբայր են ռուսներին հայերը, թե ուկրաինացիները, որոնք մեկ ազգ են ըստեղության եղել ժամանակին, սլավոնական էթնոսն են երկուսները, ուկրաինացիներին կարելի է իրենց անկախությունը պաշտպանել, կարելի է իրենց տնտեսությունը զարգացնել, կարելի է իրենց քաղաքացիների իրավունքները
պաշտպանել, օրենքի գերակայություն հաստատել իրենց երկրում մեզ չի կարելի։ Որևէ մեկը, ով խոսում է այսօր Հայաստանի տնտեսական զարգացման մասին, ինքը չի ասում, որ մենք Ռուսաստանին ենք դեմ, ասում ենք Հայաստանին ենք կողմ։ Խնդիր չենք տեսնում այս հարցում։ Ուստիև, ես կարծում եմ, խնդիրը ոչ թե այս կամ այն պայմանագիրն է, խնդիրը ոչ թե Ռուսաստանն է, Չինաստանն է, Միացյալ Նահանգները, այլ խնդիրը Հայաստանն է և Հայաստանի ներքին կյանքը, որտեղ ակսիոմատիկ ճշմարտություն է, արտաքին քաղաքականությունը ներքին քաղաքականության շարունակությունն է։ Եթե ներքին քաղաքականության մեջ անարդարություն է, ոչ լիգիտիմ իշխանություն է, կոռուպցիոն համակարգ է, քրեաօլիգարխիկ համակարգ է, չի կարող այդպիսի համակարգը նորմալ արտաքին քաղաքականություն վարել, ի նպաստ Հայաստանի շահերի։ Ուրեմն մենք մի խնդիր ունենք, մենք մի խնդիր ունենք, ոչ թե մեր արտաքին քաղաքականության գերակայությունները ճշտել, այլ մեր ներքին քաղաքականության հիմնասյուները ճիշտ դնել, որովհետև այն պահից, երբ Հայաստանի իշխանությունը ենթակա կլինի կծառայի ժողովրդին, կառավարման համակարգը ի նպաստ քաղաքացու կլինի, այդ ժամանակվանից սկսած մեր արտաքին գերակայությունները, մեր քայլերը ներդաշնակ են լինելու, և այսօրվա նման հարբած քաղաքացու քայլվածք չեն ունենա։ Ուրեմն, սիրելի քաղաքացիներ, ես ցավում եմ, որ այսօր հրապարակը Թումանյան Տերյան փողոցներով փակված չէ, բայց ուրախ եմ, որ այստեղ կամ բազմազան մտածող մարդիկ, քաղաքական ուժերից ղեկավարներ, ակտիվիստներ, խնդրանքս է, միասին փորձենք, ու ես համոզված եմ կստացվի, Հայաստանում իրավիճակ փոխենք, կառավարման համակարգ փոխենք, քաղաքացու նկատմամբ վերաբերմունք փոխենք, ու սա հնարավոր է անել, եթե միասին լինենք, եթե կարողանանք այդ միասնական ճակատը ստեղծենք, ուրեմն բոլորս այն քարոզին լծվենք ու աշխատենք ամեն օր, որ հաջորդ հանրահավաքի ժամանակ այստեղ նաև մեր քաղաքացիների մեծամասնությունը լինի, քաղաքական ուժերը մինչև այդ հանրահավաքը կարողանան մի հայտարարի գան, ու այդ դեպքում մեր երկրի նման ռեսուրս ունեցող երկիր աշխարհում չի լինի։ Լավ եղեք, պինդ եղեք, հաղթանակը միևնույնն է մերն է։